Արդեն շուրջ 30 տարի է, ինչ այս ոլորտում եմ աշխատում։ Շատ երազում էի մանկուց բժիշկ դառնայի, բայց հանգամանքները այնպես դասավորվեցին, որ ընտրեցի բուժքրոջ ուղին։ Եւ կարող եմ ասել, որ չեմ փոշմանել, քանի որ շատ կարեւոր աշխատանք եմ կատարում։ Միշտ զբաղեցրել եմ ամենաբարդ, ամենապատասխանատու պոստեր եւ հիմա շատ հպարտ եմ, որ ինձ վստահվեց այդպիսի պատասխանատու աշխատանքը, գլխավոր բուժքրոջ աշխատանքը, եւ շատ հպարտ եմ, որ աշխատում եմ Սլավմեդի նման բժշկական կենտրոնի հզոր թիմի հետ։ Մեր մասնագիտության առանձնահատկությունը նախ եւ առաջ նվիրվածության մեջ է։ Բուժքույրը պետք է լինի նվիրված, ուշադիր պացիենտների նկատմամբ եւ պատասխանատու։ Մենք ոչ միայն բուժում ենք հիվանդներին, այլ նաև լսում ենք, աջակցում ենք։ Բուժքույրը միշտ կապող օղակ է եղել պացիենտի, բժշկի եւ պացիենտի ընտանիքի միջև։ Բուժքույրերի զարգացման կարևոր հիմքը կրթությունն է։ Ես այդքան տարիների փորձ ունենալով շարունակում եմ իմ կրթությունը, սովորում եմ Հայաստանի ամերիկյան համալսարանում, BSN ֆակուլտետում, եւ դա ինձ շատ մեծ հնարավորություն եւ գիտելիքներ են տալիս, որոնք որ ես հուսով եմ, որ կօգտագործեմ ապագայում իմ Սլավմեդում, մեր հիմնարկում, որպեսզի մեր բժիշկները վստահեն բուժքույրերին ինքնուրույն որոշումներ կայացնելու եւ հիվանդի խնամքը ապահովելու համար։ Բուժքույրերը պետք է անընդհատ կրթվեն եւ զարգանան։ Ինչքան բարձր լինի բուժքրոջ կրթության մակարդակը, այդքան ամուր կլինի բժիշկ-բուժքույր համագործակցությունը եւ այնքան բարձր կլինի պացիենտի սպասարկման որակը։ Մասնագիտական տոնի առիթով ուզում եմ շնորհավորեմ բոլոր բուժքույրերին, թող լինեն առողջ եւ գնահատված, շարունակական կրթվեն եւ շարժվեն առաջ։